Ջորիով 0-6-ով թող գնան, բայց արդյունք բերեն։ Քանի անգամ եք ջորիով գնացել բանակցությունների։ Գնացել եք։ Ազգային ժողովում պատգամավորները ֆուտբոլի ազգային հավաքականի գրանցած արդյունքից են բողոքում։ Ընդդիմությունը խաղաղության համաձայնագրից դժգոհ է, իշխանությունը նույն փաստաթղթով հիացած։ Խորհրդարանական հերթական շաբաթն է մեկնարկել։ Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Հերթական նիստի օրակարգում 21 հարց է ընդգրկված։ Մինչև նիստերի դահլիճում պետական կենսաթորշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծն է քննարկվում, դրսում ճեպազրույցներ են ամենատարբեր թեմաներով։ Կոնկրետ խոսում ենք շուրջ 500,000 մեր կենսաթորշակառուների մասին։ Բերել ենք, դրել ենք դեր առաջ, ասում ենք խոստացել եք, պարտավորվել եք, կատարեք։ Ինչու ենք ասում, որ ենքով կատարեք։ Որովհետև վաղը դուք չեք լինելու, դուք իշխանություն է լինելու և արև-արևիրքիցների դուրսա գալու արևմուտքում մայրամտնելու, բայց պարոն Ռուբինյան այստեղ նստած չի լինելու, Ռուբինյան չէ, Արշակյան այստեղ նստած չի լինելու։ Որպեսզի ցանկացած կառավարություն այս պարամետրերը բավարարի։ Դուք պետք է շնորհակալություն հայտնեք, որ այս օրենքը ներկայացվել է։ Այլապես հեսա գալու ընտրությունները ինչ եք խոսք տալու, ինչ եք հաշվետվություն ներկայացնելու։ Լրագրողների հետ զրույցում իշխանության և ընդդիմության ներկայացուցիչները խոսել են հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Ալեն Սիմոնյանը նշել է, բանակցությունները փակուղի չեն մտել։ Հակառակը, Բաքուն անակնկալի է եկել Հայաստանի պատրաստակամությունից։ Հայկական մարտավարությունը նենց է եղել, որ ադրբեջանական կողմի մոտ նույնիսկ տպավորություն է եղել, որ իրենք կարող են ի սկզբանե ինչ-որ բանի համաձայնվեն, իմանալով, որ հայերը մեկա չեն համաձայնվելու։ Նույնիսկ իրանց համար ոչ օգտակար, որոնց հետ իրանք համաձայն չեն, բայց իրանք իմանալով, որ մեկը հայկական կողմը չի համաձայնվելու, միջազգային այլ կառույցների, մասնակիցների մոտ այդ տպավորությունը անելու համար, տենց Մամիջանյանն էլ պատասխանելով հարցին, թե ինչու է հետաձգվում համաձայնագրի ստորագրումը, Սիմոնյանին մեղադրում է Ադրբեջանի շահերը պաշտպանելու համար։ Նոր ստեղ կանգնած Ադրբեջանի փաստաբանությունն է անում։ Ասում է դե բաներ կան, որ Ադրբեջանն էլ է համարում, որ Հայաստանը լավ չի անում։ Կարող եմ ատել քարոզ էստեղ կարդան Ադրբեջանի քպայականները։ Ես այդպիսի բան չեմ հիշում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աթոռին նստած մարդը վեր կանա ու ասի, որ Հայաստանը որպես կանոն չէր ընդունում այս կամ այն բանակցային առաջարկները։ Պատգամավորները խոսել են նաև Գյումրիում սպասվող ընտրություններից։ Սիմոնյանի խոսքով նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի տեղը բանտում է։ Գործընկերոջ Անդրանիկ Քոչարյանի պահվածքն էլ շատ վատ է։ Ընդդիմադիր Հայկ Մամիջանյանն էլ ընդդիմության մյուս թևին է անդրադարձել, հայտարարելով, որ չեն հանդուրժելու Քոչարյանի աջակից ներկայացող գործիչների հարձակումները։ Անիա Բաղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։